Սիրելի բարեկամներ, հարգելի ներկաներ, ինձ համար մեծ պատիվ է ողջունել ձեզ աշխարհահռչակ երաժշտական փառատոնում Միդեմում։ Արդեն շուրջ կես դար Լազուրեափն ամեն տարի իր շուրջն է համախմբում համաշխարհային մեծության անունների եւ մշակութային մեծ ուղի ոտ դրած երիտասարդների, որոնց համար հմայիչ այս քաղաքը ու հեղինակավոր հարթակները ոչ միայն պատվաբեր, այլև երբեմն բախտորոշ նշանակություն ունեն հետագա կայացման տեսանկյունից։ Միդեմ երաժշտական փառատոնում Հայաստանն այս տարի պատվավոր հյուր է։ Այս հանգամանքը սեփական մշակույթն աշխարհին հասցնելու եւ այլոց նվաճումներին ծանոթանալու հրաշալի հնարավորություն է մեր երկրի համար։ Հայաստանն իր պատմությամբ ու մշակույթով հնագույններից է, որ դարեր ի վեր ստեղծել, արարել ու արժեքներ է կերտել։ Մինչդեռ ավաղ նախորդ դարասկիզբը հինավուրց մեր ժողովրդի պատմության մեջ դաջվեց ամենամռայլ էջերով։ Օսմանյան կայսրությունը ծրագրեց եւ իրականացրեց հայոց ցեղասպանությունը։ 1915 թվականը սև սեպի պես խրված է մեր հիշողության մեջ, մեր մտածողության, մեր կենսակերպի մեջ։ Սա հայերիս ողբերգությունն է, նաև ժամանակակից Թուրքիայի ժխտական կեցվածքի ամոթը։ Սա այն արհավիրքն է, ինչի մասին նախորդ դարասկզբին ֆրանսիացի գրող Անատոլ Ֆրանսը ասել է. մենք վերջապես հասկացանք, որ արևելքում մեր քույրն է մեռնում է այն պատճառով, որ մեր քույրն է, եւ նրա հանցանքային է, որ կիսել է մեր զգացմունքները, սիրել այն, ինչ մենք ենք սիրում, մտածել այն, ինչ մենք ենք մտածում, հավատացել այն ամենին, ինչին մենք ենք հավատում։ Նա մեզ նման գնահատել է իմաստությունը, արդարությունը, պոեզիան, արվեստը։ Այո, այն խնա ոչնչացնում էին այն ժողովրդին, որը ոչ միայն գնահատում էր արվեստն ու մշակույթը, այլև ստեղծում ու տարածում էր դրանք։ Հենց միայն երաժշտության ասպարեզում օրինակներն արդեն իսկ խոսուն են։ Պոլսում հայերն են ստեղծել առաջին նվագախմբերը, երաժշտական թատրոնները, երաժշտական պարբերականը, օպերան ու օպերետը։ Նույն թուրքական մամուլը ժամանակին գրել է. Տիգրան Չուխաչյանն առաջին կոմպոզիտորն է, որն աշխատում է թուրքական երաժշտությունը հաղորդակից դարձնել եվրոպական արվեստին։ Ցավոք, հայի միտքն ու տաղանդը չներվեց եւ առաջինը հենց դրանք փորձվեց ոչնչացնել։ Այդպես եղել է անցած դարասկզբին։ Սակայն այսօր Օսմանյան կայսրությունում իրագործված նախճիրից 100 տարի անց մեզ համար նվիրական ու խորհրդանշական այս տարում, երբ հիշատակում ենք հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցը, հստակորեն փաստում ենք, որ ոչ մի դաժանություն չկարողացավ հայի հոգում սպանել քաղաքակրթական ու բարոյական առաքինությունները, ապրելու ու արարելու տենչը, ինչպես նաև հոգևոր, ոգեղեն ու մշակութային առաջընթացը։ Մեզ առաջընթացի ուժ են տալիս եւ անկումները, եւ վերելքները։ Հենց այս արտասովոր ուժն է, որ հային մղել է ժայռի մեջ եկեղեցի փորել, թուրքական յաթաղանից մազապուրծ, թանկարժեք գոհարների ու ոսկե զարդերի փոխարեն գրքեր ու մատյաններ փրկել, Եղեռնից կորացած մեջքը դեռ չուղղած, նետվել ֆաշիզմի դեմ պայքարի եւ շարունակել արարել
ու հաղթանակել։ Արտասահոր այս ուժը նախ եւ առաջ հոգևոր կորով է, որն արթնանում է, երբ ունենում ենք ընդհանուր երազանք եւ ցանկանում ենք իրականություն դարձնել այն։ Այսօր այդ նույն արտասահոր ուժը մեզ օգնում է աշխարհին ներկայանալ այնպես, որ Հայաստանն ընկալեն որպես արժեքների երկիր, որն ապրում է մշակույթների խաչմերուկում եւ առանց վարանելու ազատ ու վստահորեն խոսում ու հարաբերվում է երկու աշխարհների արևելքի ու արևմուտքի հետ։ Այս ամենի կենտրոնում անշուշտ մեր մշակույթն է, որը հայի համար դարձել է իր գոյությունը, ինքնությունն ու տեսակը հաստատելու նպատակ ու միջոց։ Ուր էլ որ լինի հայը, նա չի վախենում ժամանակի հետ համընթաց քայլելուց, չի երերում մեծ աշխարհում իր մնայուն ներկայությունն ու արժեքավոր գոյությունը հաստատագրելուց։ Դեռևս մեկ դար առաջ իր ազգային երգով Ֆրանսիայի ներկայացավ հայ մեծանուն երգահան Կոմիտասը։ Նա ընդունվեց Ֆրանսիայում, ավելին, նրա առջև ծնկի եկավ ֆրանսիացի մեծ կոմպոզիտոր Կլոդ Դեբյուսին, իսկ մյուս մեծ ֆրանսիացին Ռոմեն Ռոլանը Կոմիտասի համերգից հետո գրեց. հայը խորն է, ողբերգական եւ առնական նույնիսկ իր երազկոտության մեջ։ Ինչ հրաշալի երաժշտություն է, եվրոպական արվեստը վաղ թե ուշ կկրի այդ արվեստի ազդեցությունը։ Հետևաբար շատ խորհրդանշական է, որ վաղն այս երկար քաղաքում աշխարհի գլխավոր երաժշտական այս իրադարձության շրջանակներում հենց Դեբյուսիի անունը կրող դահլիճում կհնչի Կոմիտասի երաժշտությունը։ Հայի հարատևած մշակութային ու հոգևոր տոկունության օրինակները շատ են։ Դրանց ապացույցներն այժմ նաև այս սրահում են։ Նախորդ դարասկզբին Մարսելում խարիսկ նետած նավերը Ֆրանսիա բերեցին այնպիսի հայորդիների, որոնց ժառանգներն այսօր զարդարում են Ֆրանսիայի մշակույթը՝ Շարլ Ազնավուր, Ռոզի Արմեն, Ալեն Թերզյան, Ալեքսանդր Սիրանոսյան, Ռոբեր եւ Տիկին Գեդիկյաններ։ Այս անհատականություններն այլևս Ֆրանսիայի լիարժեք ու պատվավոր քաղաքացիներ են, բայց այնուամենայնիվ նրանց մեջ ապրում են իրենց ազգի ժառանգությունը, պատմությունը, հավատն ու մշակույթը։ Իրենց անցյալի հիշատակներն ու ծագման հիշողությունն են յուրահատուկ հմայք հաղորդում նրանց ստեղծած արվեստին, նրանց պահում հայ եւ միաժամանակ համաշխարհային ու համամարտկային։ Սիրելի բարեկամներ, այսօր ֆրանսիական հողը մեզ համախմբել է արվեստներից միգուցեև ամենահասկանալիի, ամենամարտկայինի, ամենաընկալելիի ու ներազդողի երաժշտության շուրջ։ Այսօր մենք այստեղ ներկայանում ենք մարդկության համապարփակ այն լեզվով, որտեղ խոսքը համրանում է։ Սա այն դեպքն է, երբ բառերն ավելորդ են դառնում։ Սա այն դեպքն է, երբ արվեստը ելնում է սրտից ու պիտի հասնի սրտերին։ Այդպես է եղել միջնադարյան բանաստեղծ ու երգահան Ներսես Շնորհալուց մինչև Կոմիտաս, Ալեքսանդր Սպենդիարյան ու Արմեն Տիգրանյան, ապա Արամ Խաչատուրյան ու Ավետ Տերտերյան։ Այդպես շարունակվելու է միշտ։ Հայոց երաժշտական մշակույթում շնորհալիներ այսօր էլ կան։ Նրանցից մի քանիսը այստեղ են, մեզ հետ նույն սրահում։ Հովհաննես Չեքիջյան, Ռոբերտ Ամիրխանյան, Արամ Սաթյան, Արտուր Գրիգորյան, նրանք կան ու դեռ շատանալու են։ Նրանց արվեստը հարատևող է ու ապրեցնող։ Այս օրերին, երբ կունկնդրեք հայ երաժշտությունն իր բոլոր ժանրերում, հավատացած եմ, կզգաք, թե որքան ազգային ու յուրօրինակ, միևնույն ժամանակ նույնքան անսահման
ու համամարտկային է մեր արվեստը։ Համոզված եմ, որ հայոց հողից ծնված ու սնվող ազգային մեղեդիները իրենց համամարտկային հնչեղությամբ կխլացնեն ձեր տխրությունը, կշոյեն ձեր լսողությունը եւ կլցնեն ձեր հոգիները ներդաշնակությամբ։ Շատ շնորհակալ եմ։